Հա, բայց այստեղ ընդհանուր 30 կազմակերպություն է։ Դե արդեն լավ է, այդ մշակումը արդեն կայացավ։ Ամբողջը կայացավ։ Հիմի սա կոչվում է ակսելերատոր, բիզնես ակսելերատորի շոկ։ Այսինքն ես ինչ որ ոլորտում ընկերություն ունեմ, կարող եմ գալ նաև ստեղ, նաև տարածք վարձակալել, բայց նաև օգտագործել ամենը։ Ենթակառուցվածք։ Լաբորատորիաները, Օրինակ PMI Science-ի լաբորատորիաները հասանելի են լինելու։ Բայց այս նույն տարածքում ա, թե կողքն է։ Ընդերեկած տեղը։ Սա ոնց որ ասած օֆլայնում է։ Ինչ որ մի հատ կարողություններ պետք է մի տեղ լինեն, որ կիսեն իրար, հակառակ դեպքում, եթե ամեն մեկը իրան կիսանքի, Այդ գաղափարը ստեղ արդեն դրված է։ Ձևադրվում է ենթակայություն, Այս ձեր արտադրությունն է, դուք դիզայն եք արել, Մենք դիզայն ենք արել, մենք արտադրել ենք, սա Եվրոպայի համար, Եվրոպայի ու ԱՊՀ-ի համար տարբերակն է, սա Ամերիկայի համար տարբերակն է։ Իսկ ունեք պայմանագրեր։ Այո։ Վաճառքի։ Վաճառքի էլ պիլոտային, սա նոր է, պիլոտային պայմանագիրն ենք Ամերիկայի հետ, իրենց երրորդ ամենամեծ Այսինքն արտադրությունը ստեղ Արտադրությունը ստեղ է։ Որտեղ, իսկ որտեղ արտադրամասը։ Արտադրամասը հենց ստեղ է, մենք դեռ քիչ քանակներով ենք արտադրում։ Ինչպես ստեղ հավաքում ենք։ Շնորհակալություն ձեր ժամանակի համար։ Փորձեմ կարճ ներկայացնել ինչով ենք զբաղվում։ Իրականում Հայաստանում PMI Science-ը գիտահետազոտական կենտրոն ունի 2018 թվականից։ Մեր գրասենյակը ինժեներական հատվածը մեծացնում ենք և տեղափոխվում ենք այստեղ։ Այս կենտրոնի հիմնական նպատակը ինժեներական ապագա սերնդի տեխնոլոգիաների հետազոտությունն է և հաջորդ սերնդի մեր պրոդուկտների մեջ լինելու են ստանդարտներին համապատասխան աերոզոլի, նյութագիտության և էլեկտրոնիկայի հետազոտման լաբորատորիաներ ու շատ լավ, որ իրականում շնորհակալություն պարոն նախարար մեզ այստեղ դրանք արելու համար, որովհետև այս հարկը դառել է գիտական հետազոտությունների հարկ, այստեղ է նաև գտնվելու, ոնց հասկանում ենք, այլ գիտական լաբորատորիաները, ինժեներական լաբորատորիաները, որոնք որ ընդհանուր օգտագործման համար են։ Ու երեկ շատ լավ մեր այս մատակարարներից մեկի հետ էինք զրուցում, օրինակ մետաղից 3D պրինտերի բան ենք քննարկում, որ այսպիսի բարդության և այսպիսի մանրության բաներ կարողանանք տպել ճշտությամբ ու արագ, այսինքն րոպեների ընթացքում, որպեսզի հենց գաղափարը հասնում է, հենց գաղափարը առաջանում է, միանգամից կարողանանք այդ գաղափարը տեսնավորել, միանգամից կարողանանք մուլտիդիսցիպլինար թիմը հավաքել նյութագետների, քիմիկոսների, ինժեներների, որտեղ որ բազմաթիվ պրոֆիլներ կան, էլեկտրոնիկայի, մեխանիկայի, ծրագրավորման ու արագ այս միջավայրում կարողանանք արագ այս արագությունը մեծացնել։ Հիմնական գործառույթը այդ ծառայությունները մատուցելն է։ Դուք սեփական հետազոտություններ չեք անում։ Ուղղակի իրենք ձեր սարքավորումներից օգտվում։ անում են։ Այո, այո, մենք թույլ ենք Մենակ սարքավորումն է, թե ուրիշ Նաև մենք ֆինանսավորում ենք և խորհրդատվություն ենք։ Ֆինանսավորում է։ 300-ից ավել գիտահետազոտական ծրագիր է ֆինանսավորվել։ Հասկացա։ Մեր ծրագրերը այս պահին պոլիտեխնիկական համալսարանի հետ ավելի շատ ինֆրաստրուկտուրայի զարգացմանն է։ Մենք բարեկարգել ենք շուրջ 8000 քառակուսի մետր տարածք, որպեսզի ուսանողները իրենց համալսարանական տարածքում զգան բան, ստեղծել են գիտական այգի, որ իրենք իրենց նաև ժամանց անցկացնեն այնտեղ և այգին բաց լինելու քաղաքացիների համար նույնպես։